սիրելի քաղաքացիներ, ռուսը մեզ դավաճանել է, այո, դավաճանել է, մեզ ուղղակի մանրադրամի նման խուրդել է։ Բայց սա պետք է չլինի թիվ 1 խնդիրը, ինչու պետք է մենք ձերբազատվենք նրանցից։ Թիվ 1 խնդիրը պետք է լինի այն, որ առանց նրա մենք կարող ենք դառնալ աներևակայելի ավելի զարգացած երկիր, քան եղել ենք։ Ավելի բարձր կենսամակարդակով, ավելի ուժեղ զինված ուժերով, ավելի պաշտպանված, ավելի արդարացի սոցիալ-տնտեսական իրավիճակով։ Բա թուրքերը, պարոն Սիմոնյան։ Եթե դուք մերժում եք ռուսին, ավտոմատ, դա փաթեթ է, էլի, փաթեթով եք մերժում, թուրքն էլ հետն է մերժվում։ Այսինքն բազայի չգոյությունը չի խոչընդոտելու։ Բացարձակ։ Քանի անգամ ենք մենք ձեզ մոտ հարցազրույց ունեցել ու ասել, որ ռուսական ռազմաբազայի քանակությունը այն կրիտիկական նշանակությունը չունի, որ Էրզրումում տեղակայված 114-րդ զինված ուժերի բանակի տեղաշարժը կասեցնի։ Սա ինքնախաբեություն է, անգամ ադրբեջանական հրոսակը խմբերը ստիպում էին, որ նրանք փախչեն տարբեր հատվածներից։ Այո։